Ինչպես արդեն հայտնել ենք, մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ Ռաֆայել Քոթանջյանը սեպտեմբեր ամսին կդառնար 80 տարեկան։ 3 տեղի ունեցել նրա հոգեհանգստի առարողությունը, որին ներկան եղել ինչպես հարազատներն ու շոու-բիզնեսից շատ ներկայացուցիչներ, այնպես էլ պարզապես երկրպագուներ։ Համացացում կադրեր են հայտնվել, որտեղ երևում է, թե ինչպես է Մայքլ Քոթանջյանը Ռաֆայել Քոթանջյանի որդին արտասվում հոր հոգեհանգստին։ Կադրերն ինչ խոսք չափազանց հուզիչ են։ Հավելենք, որ 79 ամյա դերասանը սիրված էր բոլորի կողմից։ Համացանցում կարելի է հանդիպել մեկը մյուսին հաջորդող ցավակցական ափսոսանքի խոսքեր կապված դերասանի մահվան հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։